Մի պաշտպանությունը ես երկուրը չեմ ստանձնել, որի համար ինձ դիմել է վերջինիս երկայրը, և ընդամենը ծանոթանալով որպես մեղադրյալ ներգրավելու որոշման ձևակերպմանը, նույնիսկ այդ ձևակերպում ինձ չի բխում, որ անին կատարել է այն արարքը, որի մեջ մեղադրվում է։ Փորձում եմ որոշակի ինֆորմացիա ստանալ գործից, ծանոթանալ որոշակի նյութերին, և քննարկելով հենց Անիի հետ մեր ընդհանուր տակտիկային և ստրատեգիան նոր կորոշում հրանալիքներ։ Իդեպ 3 էր, եթե չեմ սխալվում, նա տեսանյութ էր տարածվել ցանցում, որտեղ Տիգրան Ուրիխանյանի ընկերներից կամ օգնականներից մեկը խոսում է Անիի հետ, ելեք է տեսանյութը։ Ճիշտ ասած, հա, տեսել եմ ու ինձ թվում է այդտեղ ոնց որ թե կամ վարույթն իրականացնող մարմինը նա դա ինչ որ անձանց տրամադրել, որպեսզի հրապարակեն, կամ տվյալ անձին ինչ որ նախաքննական գաղտնիք է խախտում, որի համար ամենայն դեպս պաշտպանը, որպես պաշտպան ես նախազգուշացված եմ, և իմ համար անհասկանալի է դա, եթե պաշտպանը նախազգուշացվում է նախաքննական գաղտնիքներ հրապարակելու առումով, ապա այդ նախաքննական գաղտնիքը այլ անձանց դատավարության մասնակից չլինող անձանց մոտ ինչպես է հայտնվում։ Ես կարծում եմ, որ ստեղ ինչ որ մի բան կա, որը որ այդ անձանց թողտվություն է տվել, որպեսզի նախաքննական գաղտնիքներ հրապարակեն։ Իսկ բովանդակային առումով։ Բովանդակային առումով ճիշտ ասած, ես չեմ կարող ասել, դա Անիի զրույցն է, թե Անիի զրույցը չի։ Այս պահին չեմ կարող ասել, որովհետև այդ թեմայով ես դեռ Անիի հետ չեմ զրուցել, բացի այդ չեմ կարող ասել այդ զրույցը օրդական ճանապարհով է ձեռք բերվել, թե ոչ, չեմ կարող ասել այդ զրույցում մոնտաժման հետքեր կան, թե ոչ։